Հերթական շառաչունապտակը Քոչարյանին եւ Վահե Հակոբյանին։ Լյովա Եղիազարյանը Facebook-յան իր էջում գրել է հերթական շառաչունապտակը Քոչարյանին եւ Վահե Հակոբյանին։ Վարչապետի տիկնոջը հրաշալի են դիմավորում Սյունիքում։ Նրան առանձնահատուկ ընդունեց նախկինում դատապարտված Քաջարանի քաղաքապետ Մանվել Փարամազյանը, որի նվիրած վարդերի փունջը հոգեխանգարմունքի մեջ է գցել ռևանշիստական խմբավորմանը եւ նրա սպասարկումներին, նրա քայլը համարելով դավաճանություն։ Ինչպես Դաշինքի առաջին падգմավորներ, այնպես էլ Փարամազյանը հասկանում են, որ իրենց ապագան կապել Քոչարյանի հետ անհերանեկար է, եթե չհասեմ քաղաքականապես կործանարար։ Ուստի օր առաջ փորձում են ուղղել իրենց սխալները եւ իրենց զատում են Քոչարյանից։ Այս քայլը խորը հակասություն կարող է առաջացնել Վահե Հակոբյան-Քոչարյան հարաբերություններում։ Հաստատ գլխավոր ամբաստանյալը Վահեից հաշիվ կպահանջի Փարամազյանի քայլի համար։ Պատահական չեն խոսակցությունները Վահեի մանդատից հրաժարվելու մասին։ Օր-օրի դաշինքը փլուզվում է։ Իրանը հրավիրել է Հայաստանին հեղինակավոր Սաուդյան թերթի ուշագրավ տեղեկությունը։ Սաուդյան Աշարկ Ալ-Աֆսադ պարբերականը, որը արաբալեզու միջազգային հեղինակավոր պարբերականներից մեկն է, անդրադարձել է հուլիսի 19-ին Թեհրանում տեղի ունեցած եռակողմ հանդիպմանը Պուտին-Ռայիսի Էրդողան, դիտարկելով այդ վեհաժողովի իրանյան մոտիվները։ Դրանք հետաքրքիր դիտարկումներ են հաշվի առնելով այն, որ խոսքը Սաուդյան պարբերականի մասին է։ Սաուդյան Արաբիան Իրանի հետ ունի բավականին սառը հարաբերություն, թեև կողմերը վերջին ամիսներին արել են հարաբերության կարգավորման ուղղությամբ 1-2 փորձ։ Ավելին, այն բանից հետո, երբ մերձավոր արևելյան այցի շրջանակում ԱՄՆ նախագահ Ջո Բայդեն նորերս այցելեց Սաուդյան Արաբիա, փորձելով ստանալ Էր Ռիադի համաձայնությունը մի շարք հարցերում, այդ թվում Իրանի շուրջ օղակը սեղմելու, հերախոսազրույց ունեցան Իրանի եւ Իրաքի արտգործնախարարները, քննարկելով նաեւ Իրան-Սաուդյան հարաբերության հեռանկարը։ Ըստ ամենայնի, Բայդենին չհաջողվեց Էր Ռիադից ստանալ այնիշ ցանկանում էր նվազագույնը Իրանի հարցում, ինչից հետո հաջորդեց Թեհրանի արձագանքը Սաուդ-Իրանական հարաբերության քննարկում Իրաքի հետ, որը կարող է դիտվել միջնորդական հարթակ։ Այդուհանդերձ հուլիսի 19-ին Թեհրանում եռակողմ վեհաժողովի առնչությամբ Սաուդյան հեղինակավոր պարբերականի արձագանքը բավականին բացասական է։ Ըստ այդ անդրադարձի, Իրանը փորձել է ուժեղ երևալ, սակայն այդ փորձը այնքան էլ հաջողված չէ, թե ինչու են սաուդցիները այդ երանգով անդրադառնում Թեհրանյան հանդիպմանը հնարավոր է դիտարկել տարբեր անկյուններից, սակայն տվյալ պարագայում Սաուդյան թերթի անդրադարձի համատեքստում կա մեզ համար դիտարկման առավել մոտ հարց։ Պարբերականը գրում է, որ Իրանը փորձել է Թեհրանյան հանդիպման մասնակիցների կազմը ընդլայնել եւ դիմել է Հնդկաստանին եւ Հայաստանին, սակայն ապարդյուն, արդյոք Երևանը ստացել է այդպիսի դիմում մասնակցել հուլիսի 19-ի հանդիպմանը, այդ մասին գոնե առայժմ չկա որևէ տեղեկություն, իսկ ինչու պետք է սաուդցիները հնարեին այդ հանգամանքը, իհարկե նրանք կարող են ունենալ Իրանի հետ իրենց հարցերը, բայց ինչու ներքաշել Հայաստանը, առավել եւս մտածածին լուրով, համենայն դեպս պարբերականը եւս չի անում որևէ հղում Հնդկաստանի պարագան, այստեղ թերևս կարող է հնչել միանգամայն ռացիոնալ, հաշվի առնելով այն, որ Դելիի տնտեսակ-քաղաքական եւ աշխարհակ-քաղաքական դրամաչափը միանգամայն համարժեք են Թեհրանյան եռակողմ հանդիպմանը։ Երևանի պարագայում ամեն ինչ հնչում է փոքրինչ չափազանցված, առավել եւս որ հազիվ թե Իրանը փորձեր ներգրավել Հայաստանին, բաց թողնելով Ադրբեջանին, իսկ եթե Ադրբեջանի անունը բաց է թողնում Սաուդյան պարբերականը, ապա դա արդեն իր հերթին նոր հարց է։ Ինչու՞ Սաուդյան պարբերականի հիմնադիրը արքայազն Ահմադ Իբն Սալմանն է, որը մահացել է 2002 թվականին, իդեպ թերթի շտաբ բնակարանը գտնվում է Լոնդոնում։ Հետաքրքիր է, որ արքայազն Ահմադ Բին Սալմանի մահը միջազգային մամուլը դիտարկեց Սաուդյան թագավորության ընտանիքում գահի համար պայքարի թեժացման համատեքստում։ Այս տեղեկությունը կարևոր է դիտարկելու համար, թե ինչ լրատվամիջոց է հրապարակում տեղեկությունն այն մասին, թե Իրանը փորձել է Թեհրանյան վեհաժողով հրավիրել նաև Հայաստանին, իդեպ այդ առումով հիշարժան է այն, որ դեռևս 2019 թվականի հոկտեմբերի 1-ին Հայաստանն էր Իրանին հրավիրել Երևանում տեղի ունեցող ԵԱՏՄ վեհաժողովին մասնակցելու, եւ այդ նպատակով Հայաստան ժամանեց նախագահ Հասան Ռոհանին, այժմ Իրանը փորձել է պատասխան հրավեր հղել։ Իհարկե հասկանալի է, որ դրա իրականություն լինելու պարագայում տողատակում ամենևին էլ քաղաքավարությունը չէ, այլ քաղաքականությունը, եւ դրանով է ուշագրավ Սաուդյան պարբերականի հիշատակումը։ Իդեպ նկատենք նաեւ, որ Հայաստանն ու Սաուդյան Արաբիան չունեն դիվանագիտական հարաբերություն, ինչի պատճառը եղել է հայ-ադրբեջանական կոնֆլիկտը վերջին շրջանում, սակայն երկկողմ շփումները հաճախակիացել են, մասնավորապես դեռևս 2021 թվականի աշնանը առաջին անգամ տեղի ունեցավ Հայաստանի նախագահի աշխատանքային այցը Էր Ռիադ։ Խոսքն Արմեն Սարգսյանի մասին է, որը նաև մի շարք անգամներ ասել է, որ արաբական պետությունների ղեկավարները նաև իր ընկերներն են, եւ եթե այդ այցը անգամ հնարավոր էր դիտարկել այդ ասպեկտով, ապա 2022 թվականի փետրվարին ուշագրավ էր Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակում Հայաստանի եւ Սաուդյան Արաբիայի արտգործնախարարների երկկողմ հանդիպման հանգամանքը, իսկ 2022 թվականի մայիսի 23-ին տեղի ունեցավ երկու նախարարների հեռախոսազրույցը, ինչ վիճակում է հայ-սաուդյան շփումը ներկայումս։ Ուղղել նաև հանցագործությունների նախականխման, բացահայտման,
հետախուզվող անձանց հայտնաբերմանը, հասարակական կարգի պահպանմանը։ Տեղեկացնեմ նաև, որ այս ուղղությամբ ոստիկանության կողմից արդեն իսկ մշակման փուլում է գտնվում համապատասխան նորմատիվ իրավական ակտերի փոփոխությունների վերաբերյալ փաթեթը, որը շրջանառության մեջ կդարվի ՊՕԱԿ-ի ստեղծման մասին որոշումը ընդունելուց հետո։ Ընդհանուր առմամբ մեր առաջարկը ոչ միայն միտված է մոտ ապագային, այլև գաղափարի կեսագործման արդյունքում որպես տեսլական նախատեսում է ստեղծել միասնական համակարգ, որն էական դրական ազդեցություն կունենա անվտանգային միջավայրի բարելավման վրա։ ՊՕԱԿ-ի պահպանման ծախսերը իրականացվելու են ի հաշիվ ՀՀ ոստիկանության յուրաքանչյուր տարվա բյուջեով, հավատարմագրային կառավարման ծառայություն, գնման առարկայի գծով նախատեսող հատկացումներով։ Նախագիծը համաձայնեցված շահագրգիռ մարմինների հետ, խնդրում եմ հավանություն տալ նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, ըստ էության մենք եթե շատ կարճ ձևակերպենք, կայացնում ենք հետևյալ որոշումը, այն գործառույթը, որ իրականացնում է Security Dream մասնավոր ընկերությունը, մենք այդ գործառույթը վերցնում ենք և իրականացնում ենք պետական ոչ առևտրային կազմակերպության միջոցով։ Ընդ որում այնպես չի, որ իհարկե գիտեք այս պատմությունը որտեղից է սկսվել և նաև ժամանակի ընթացքում մենք բազմիցս ենք դրան անդրադարձել, նաև նախկինում ընդդիմադիր դաշտում գործելու ժամանակահատվածում, բայց ըստ էության այս որոշման համար վերջին կաթիլը, ինչպես պարոն Ղազարյան նշեց, հանդիսացել է այն, երբ մենք փորձում էինք կամ չենք փորձում, մրցույթ ենք հայտարարել և փորձել ենք հնարավորինս այդ մրցութային պայմաններով պաշտպանել հանրային շահը ավելի շատ, և տեսել ենք, որ մրցույթը, մրցութային օրենսդրությունը և այլն մանիպուլյացիաների որոշակի համար է օգտագործվում, մրցութային ինչ-որ սխեմաներ են օգտագործվում և այլն, մենք որոշել ենք ընդհանրապես այս թեման ֆունդամենտալ ձևով փակել։ Ինչու ավելի շուտ և ավելի արագ չենք կայացնում այս որոշումը, որովհետև գործառույթը ինքնին բավականին բարդ է և մեր հիմնական խնդիրը հետևյալն էր, թե արդյոք մենք կարողանանք պետական տանիքի ներքո այդ գործառույթը իրականացնել և բավականին երկար ժամանակ աշխատանքները արվել են և մենք հիմա ըստ էության համոզված ենք, որ այդ գործառույթները պատշաճ ձևով կիրականացվեն և այստեղ այլևս խոսակցություն չի լինի պետությունը եկամտի որ մասը ում հետ պետք է բաժանի, մենք այդ ամբողջ եկամուտը բերում ենք պետական տիրույթ և արդեն մնացածը մեր ներքին քննարկումների հարցն է։ Այսինքն ըստ էության արձանագրենք, որ պայմանականորեն ասած Security Dream-ի դարաշրջանը այսպիսով բարեհաջող ավարտվում է և գործառույթը դառնում է լիարժեք պետական։ Սա առաջինը, պարոն Ղազարյանը խոսեց նաև հետագա անելիքների մասին, որ արդեն կապ ունի ոստիկանության